Nikolira ndane kethogat jira erekh kethogat ekav shogort demekanet. Yet Nikolina Nikolas mer varchapet dupetel lesatsi. Du est mesi pergore. Հեղափոխական Լեյլա տատիկ նորեր առաջ տոնեց իր 80-ամյակը։ Արդեն 80-ամյա Վրանուհի Գևորգյանի պաշտպանիչ դիմակի հետևից անգամ ուրվագծվում է բոլորիս ծանոթ բարի ժպիտը, որով 2018 թվականի ապրիլ-մայիսին նա գրավեց հազարավոր հեղափոխականների սրտեր։ Ժամերով առանց տրտընջալու հրապարակում կանգնած ու բոլոր իրադարձություններին սրտատրոփ հետևած Լեյլա տատիկը դարձավ հեղափոխության խորհրդանիշը, հայտնվեց լուսանկարիչների, լրատվամիջոցների և բոլոր պայքարող քաղաքացիների ուշադրության կենտրոնում։ Ինչի համար եք պայքարել հարցին, տատիկը միշտ պատասխանում է, որ լավ ապրեմ, որ բոլորն էլ լավ ապրեն։ Ոչ մեկը մի հատ ղեկավար ժողովրդին տիրություն չարեց, մի հատ ղեկավար Ամեն մեկի իրան ծմար են եկել, նստել աշխատում են։ Մայիսի 1-ին 10 ժամ հրապարակում կանգնեց, հետևեց, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը պատասխանում ազգային ժողովի պատգամավորների հարցերին։ Փաշինյանը տատիկի հույսերն արդարացրեց, բոլոր հարցերը ստացան իրենց արժանի պատասխանները։ Գեցե Արցախի Հանրապետությունը, գեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք ազատ եւ երջանիկ Հայաստան։ Ինքան հարցեր տվեց։ Ասի ծրանք ուզում են, որ գոնը մի հարցը պատասխանը չտան, որ Նիկոլին թրտնեն։ Վախ, ինդ մի չխոսում է, հետը որ տեսա մինչը վերջը հարցնը տվեց Նիկոլեիկա, ասի եսի աշխարհի չեմպիոնը, ոչ տենել, ամբողջ աշխարհի չեմպիոնը։ Փաշինյանին լսելիս միշտ առաջին շարքում կանգնած տատիկը պարզաբանում է, իր վատ լսողությունն է պատճառը։ Բեմին մոտ է կանգնում, որ շրթունքներին նայելով հասկանա, թե ինչ են խոսում, որ պայքարից մեկ րոպե անգամ անմասն չմնա։ Լեյլա տատիկն ասում է, պայքարում է ծննդյան օրից, տարեդարձներից ամենավառն էլ հիշում է աքսորի ճանապարհով անցածը, երբ գիշերը ժամը 3-ին ճանապարհ ընկան։ Իմ ծննդյան օրը, ամսի 26-ին Ինձ աքսորել են ծնողներիս հետ, մեկ էլ երկու եղբայրս։ Ընտանիքով երջանկացող հեղափոխական Լեյլան պնդում է, անհրաժեշտության դեպքում կրկին դուրս կգա պայքարելու, այս անգամ իր թոռներից բացի իր հետ կտանի նաև 4 ծոռներին։ Ես իմ ընտանիքով երջանիկ եմ։